Arcticական ցուրտօդային հոսանքների ներթափանցումից հետո Հանրապետության գրեթե ողջ տարածքում օդի ջերմաստիճանը կլիմական նորմայից ցածրել 6-8 աստիճանով։ Ինչ ընթացք ունենա օդի ջերմաստիճանը առաջիկա շաբաթվա ընթացքում, երբ արդյոք կլինեն տեղումներ Հանրապետության շրջաններում։ Այս ամենի մեկնաբանությամբ ձեզ հետ է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Նոյեմբերի 14-ին Հանրապետության տարածքի եղանակային պայմանները կշարունակի ձևավորել հյուսիսարևմուտքից ներթափանցած հզոր անտիցիկլոնը, որ իր կենտրոնական հատվածով հաստատվել է Հայաստանի վրա և իր ազդեցության ոլորտում է վերցրել Հանրապետության ողջ տարածքը։ Արբանյակային լուսանկարի վրա տեսնում եք, որ և Հանրապետությունում, և ողջ տարածաշրջանում անպամատության կուտակումներ չեն նկատվում։ Սա նշանակում է, որ վաղվա օրը բոլոր մարզերում կրկին անցնելու է պարզ երկնքով և առանց տեղումների։ Օդի ջերմաստիճանը առաջիկա օրվա ընթացքում էապես չի փոխվի։ Իսկ առաջիկա օրերին ընդհանրապես Հանրապետության մարզերի մեծ մասում օդի ջերմաստիճանի էական տատանումներ չեն կանխատեսվում, բացառություն կկազմեն Լոռի Տավուշ Սյունիք Արցախ հատվածը, որտեղ նոյեմբերի 16-ին այս անգամ արևմտյան Սիբիրից արկտիկական ցուրտօդային հոսանքների ներթափանցման պայմանավորված օդի ջերմաստիճանը կնվազի 7-8 աստիճանով։ Տեղումներ կանխատեսվում են միայն Լոռի Տավուշ Սյունիք Արցախ հատվածներում նոյեմբերի 16-ին, որոնք կկրեն կարճատև բնույթ։ Շիրակում վաղվա օրը կանցնի առանց տեղումների, գիշերը 6-ից 11 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 10 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Խոտայքի լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 6-ից 10 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 8 աստիճան տաք է։ Խոտայքի նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն է սպասվում։ Գեղարքունիքի մարզում սպասվում է պարզ երկինք առանց տեղումների եղանակ, գիշերը եւ առավոտյան այստեղ ճանապարհները կպատվեն մերկասառույցով, քանի որ առկա է ծնածած գույտ։ Գիշերը 7-ից 12 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 8 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Լոռու մարզում պարզ երկինքը կպահպանվի, գիշերը 3-ից 8 աստիճան ցուրտ է, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն է սպասվում։ Առանց տեղումների օրը կանցնի նաև Տավուշի մարզում, գիշերը 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 7-ից 10 աստիճան տաք է։ Արագածոտնի լեռնային շրջաններում գիշերը բավականին ցածր ջերմաստիճանները կպահպանվեն, 8-ից 13 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 6 աստիճան տաքություն է սպասվում։ Արագածոտնի նախալեռնային հատվածներում գիշերը 3 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 9-ից 11 աստիճան տաք է։ Արարատի մարզում տեղումներ չեն սպասվում, գիշերը 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն է, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է։ Արմավիրի մարզում գիշերը պետք է սպասել 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն է սպասվում։ Վայոց Ձորի լեռնային շրջաններում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը 4-ից 9 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն է։ Վայոց Ձորի նախալեռնային հատվածներում գիշերը 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն է, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է։ Սյունիքի հովտային գոտում առանց տեղումների եղանակ է, այստեղ ինչպես նշեցի, եւ տեղումներ, եւ ջերմաստիճանի կտրուկ անկում կանխատեսվում է նոյեմբերի 16-ին, գիշերը 0-ից 5 աստիճան է, ցերեկը 9-ից 13 աստիճան տաք է։ Սյունիքի նախալեռներում գիշերը պետք է սպասել 5-ից 10 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 8 աստիճան տաք է։ Արցախում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը 0-ից 5 աստիճան է, ցերեկը 9-ից 13 աստիճան տաք է։ Եվ մայրաքաղաքում վաղվա երկինքը պարզ է, տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 11-ից 13 աստիճան տաքություն է։ Այսքանը եղանակի մասին, կհանդիպենք։